Ինչ է հավելումները։ Հավելումները դա հավելյալ սանտիմետրներն, որոնք մենք տալիս ենք չափսային հատկանիշներին կամ նախագծվող հատվածին, որպեսզի ստանանք հագուստ, որը կապահովի մարմնի և հագուստի միջև որոշակի օդային տարածություն։ Կտա այն մեր շնչելու, շարժվելու և ջերմափոխանակումը նորմալ կկատարվի, այսինքն մեր նորմալ ինքնազգացողության համար անհրաժեշտ սանտիմետրներն են։ Հավելումները մենք ավելացնում ենք նաև ուրվապատկերների համար, որը թելադրվում է նորաձևության կողմից, որոշակի ֆորմաներ և ձևեր ստանալու համար։ Ռուսերեն հավելումը մենք նշում ենք պտարով, որովհետև այն պրիբավկա, հայերեն մենք նշում ենք հտարով, հավելում։ Հավելումների ընդհանուր արժեքը, որը մենք արդեն վերջնականապես ընտրում ենք որպես հավելում, այն իր մեջ ներգրավում է մի շարք հավելումներ, որոնք մենք ավելացնում ենք տեխնիկական և կոնստրուկտո դեկորատիվնի որոշակի ուների համար։ Հիմա ավելի մանրամասն։ Ուշադրություն ենք դարձնում տեխնիկական և ոչ թե տեխնոլոգիական, այլ տեխնիկական։ Տեխնիկական հավելումները, դրանք այն հավելումները, որոնք մեզ հարկավորում են շարժումների, շնչառության, մինիմալ ճնշման, այսինքն հագուստի մինիմալ ճնշումը մարմնի վրա, օդային տարածքի ջերմափոխանակման, մաշկի շնչառության համար։ Կոնստրուկտը դեկորատիվ կամ կոնստրուկտիվ դեկորատիվ հավելումները, դրանք այն հավելումներն են, որոնք մենք ավելացնում ենք սիլոետների համար, նորաձևության ուղղությունների, մարմնակազմության առանձնահատկությունների և կտորի հաստության համար։ Այս երկու հավելումը ընդհանուր մենք կանվանենք հետո կոնստրուկտիվ հավելումներ։ Հավելումները լինում են երկու մեծ խմբի, այսինքն տեխնոլոգիական և կոնստրուկտիվ։ Կոնստրուկտիվ հավելումները ռուսերեն գրվում է հա այսպես, մենք այն ավելացնում ենք բազային գծագրին, հայերեն մենք ուղղակի գրում ենք հ, կա տարբերակ, որ գրում են հ կոնստրուկտիվ, բայց պես չի, ուղղակի գրում ենք հ, կարող եք գրել մեծատառ։ Մեծատառ մենք գրում ենք այն ժամանակ, երբ որ այդ հավելումը չպետք է փոխվի, իսկ փոքրատառ գրում ենք այն հավելումները, որոնք կարող ենք փոփոխել, դա սիլոետների հետ է կապված։ Իհարկե, ես հակիրճ տարբերակով ամենակարևորի մասին, այս հավելումը մենք կարող ենք բաժանել։ Հավելում, երբ որ մենք տալիս ենք, նա սվաբոդու, այսինքն ազատության համար, մյուսը երբ որ շերտավորության համար է։ Ազատության համարը դա դինամիկան է, սա նա սվաբոդու աբլիգանի, իսկ սա էլ նա պակետ, այսինքն շերտավորության, որքան հագուստը վրայի է, այնքան հավելումները բարձր են, վերարկուն օրինակ ավելի շատ են հավելում ավելացնում, քան օրինակ զգեստին, զգեստին փոքր ավելի շատ է, քան ներքնազգեստին։ Երբ որ մենք հավելում տալիս ենք ուրվապատկերին, գրվում է այն ռուսերեն այսպես, պրիպուսկ նա սիլոետ, բայց մենք հիմնականում այս տերմինները չենք օգտագործելու։ Ես ագրում եմ, որպեսզի դուք լինեք տեղեկացված և իմանաք։ Տեխնոլոգիական հավելումները մենք գրում ենք տեխնոլոգիչեսկի պրիպուսկի, այսինքն պրիպուսկ, ոչ թե պրիբավկա, որովհետև այս հավելումները մենք ավելացնում ենք այն ժամանակ, երբ որ պետք է կարենք փորձանմուշ, տանք որոշակի հավելյալ սանտիմետր նրա համար, որպեսզի հարթուկելու ժամանակ կտորը, եթե պետք է նստի, նստի, որքան պետք է նստի, դրա հաշվարկը դուք անեք, այսինքն սա հիմնականում այս հավելումները ավելացվում են կտորի մշակումների համար, վերջնական վտողի համար, դուբլիրինով մշակելու համար, սա կպչուն կտոր է։ Կարելու ժամանակ մենք գրում ենք մոնտաժ, դա երբ որ նեղացնում ենք, օրինակ սուր հատվածներ կա, կորացնում ենք, տալով կորություն դուրս է գալիս որոշակի սանտիմետր, այսինքն այս սանտիմետրների կորուստից վերջնական հագուստը չպետք է ուժի, դրա համար ավելացում են տեխնոլոգիչեսկի պրիպուսկի, այսինքն տեխնոլոգիական հավելումներ։ Ուշադրություն դարձրեք, որ սա տեխնիկական չէ, այլ տեխնոլոգիական է։ Հավելումները ավելացում են նաև ուրաբոտկա, այսինքն թափվող կտոր, այսինքն դա էլ ենք կանխում, որ կարելու ժամանակ հնարավոր է որոշակի տեղեր կտորը թափվի, նույնպես չազդի արդեն պատրաստի հագուստին։
Մոնտաժի մեջ մտնում են նաև կարաբաժինները, ներքևի ծալվող այդ կարերը, պատգիպները, որ մենք պետք է անենք, ֆորմա տրվող որոշակի ձևերի համար նույնպես մենք տեխնոլոգիչկայից կսա մոնտաժի հավելումներն են։ Ինչպես նաև տրվում է որոշակի հավելումներ պասատկայի համար։ Դա էլ օրինակ, երբ որ թևի այս արմունկային կարը նստացնում են ներսի կարի հետ, այնտեղ կա որոշակի հավելյալ սանտիմետրներ ընդհանուրի մեջ է ստացվում, դա գեղեցիկ պասատկայի համար է, կորս ստանալու համար։ Կա նաև հավելում, որ մենք ավելացնում ենք թևի գեղեցիկ կորը ստանալու համար վերևի այս հատվածում, պասատկա տալու համար, այսինքն դա ռուսերեն պ պրիբաբկա պասատկայի համար, թեվի իրականում բոլոր այս հավելումները ձեզ պետք չի լինի հաշվարկել կամ ինչ-որ մտածել, թե ինչքան ավելացնել, ամբողջ գծագրման ընթացքում այդ հարցը արդեն լուծված է, այսինքն դուք ունեք արդեն պատրաստի լուծումներ կոնկրետ մի ուրվապատկերի համար, մնացածը դուք կարող եք ընտրել ինքներդ։ Մենք նախագծելու ենք կիսաընգրկող ուրվապատկեր։ Կա նաև հավելում, որ ասում ենք դոպուսկ, այսինքն դա այն հավելումներն են, որ տրվում են դետալին հնարավոր կամ թույլատրելի շեղվածության համար հիմնական այդ նախագծվող դետալի չափից։ Ինչ պետք է իմանանք կոնկրետ այս թեմայից։ Հավելում, որ մենք տալիս ենք պրոեմայի հատվածին, ծոտը շրուց նիշպը տալիս է, օրինակ, միանգամից ահա այս հատվածին, իսկ M կոսեբը տալիս է այստեղ մի փոքր ներքև։ Ամեն դեպքում դա հավելում է պրոեմայի հատվածին, այդպես էլ գրենք, հավելում պրոեմայի բարձրությանը։ Ու դա պրիբավկա, նա սվաբոդու պրոեմ ու տենց մի բան, իսկ սվաբոդայի համար է պրոեմայի, գրվում է մոտարապես ահա այսպես, ՊՍ, ՊՌ, ռուսերեն, հայերեն միայն հտարը։ Էլինորից ասեմ, մենք մեր մեթոդիկայի մեջ իրականում այսքան բարդ չենք օգտագործում այս ամեն ինչը, ես սա ասում եմ ձեզ ուղղակի իմանալու համար։ Հավելում մեջքի լայնության, դա ուղղապես այսպես սետ կամ բաժան է, երբ որ տալիս են մեջքի հատվածին, հավելում պրոեմայի լայնության, երբ որ տալիս են պրոեմայի լայնությանը, եւ հավելում, որ տալիս են կրծքի կամ արջևի այս լայնությանը, գրենք արջևի լայնություն, այս երեք հավելումները իրականում մենք նշում ենք հավելում կրծքի մակարդակի, էլի, մտակուտ։ Կարող են գրել հավելում կրծքի շրջակցին, ռուսերեն դա ՊԳ։ Պրիբավկա գրուդի, հաջորդը հավելում գոտկատեղի և հավելում կոնքի, սա ՊՏ, այսքան պրիբավկա տալ է, և ՊԲ, սա էլ պրիբավկա բյոդյա։ Հավելում, որ տալիս ենք թևի այս բազուկի հատվածի շրջագծին, դա ռուսերեն ՊՈՊ գրվում է, և հավելում, որ տալիս են այս ակատին բարձրությանը, մեր մոտ այն ստանդարտ թիվ է, ես սա գրում եմ, որ իմանաք, սա էլ գրվում է ՊՎՈԿ։ Պրիբավկա վստատե ակատա, այս ինֆորմացիան նրա համար էր, որպեսզի դուք կարողանաք այդ հավելումները հետագայում, եթե ուզենաք փոխել ուրվապատկերը, ինչպես օգտվեք սխեմայից։ Գրում ենք սխեմաները, շրջազգեստ, այստեղ գրում եք հավելում կրծքի շրջագից, գոտկատեղի շրջագից, կոնքի շրջագից, այստեղ գրում ենք ուրվապատկերները, ընդգրկող, ընդգրկող, կիսա ընդգրկող, ուղիղ, աշխատում ենք հիմնականում այս երեք ուրվապատկերների վրա։ ընդգրկողի պարագայում ընդհանուր կրծքի շրջագծին, դա մեջքի լայնությունը,
պրոյմայ լայնությունը եւ արջեւի լայնության այդ հավելումները, այդ մենք պետք է արդեն բաշխենք ըստ մարմնի առանձնահատկությունների, որ մեկի մոտ որ մասն է ավելի զարգացված, որ տիպին է պատկանում։ Ընդհանուր մենք տալիս ենք 3.5 սանտիմետր ընդգրկողի դեպքում, գրում ենք այստեղ։ Գոտկատեղի մակարդակում տալիս ենք 2.5 սանտիմետր, ընդհանուր թիվն է։ Եվ առջևից եւ մեջքից կոնքի մակարդակում 2.5, սա մինիմալ այդ ազատությունը ընդգրկողի դեպքում։ Եթե կներեք շրջազգեստը թևով է, ապա գրենք այստեղ բազուկի շրջակից և ավելացնենք 4 սանտիմետր։ Սրանք ընդգրկողի պարագայում։ Կիսա ընդգրկող տալիս ենք 4-ից 6, հիմնականում ընտրվում է 5, այսինքն միջինը։ Սանտիմետր նույնպես ընդհանուր։ Այստեղ մենք տալիս ենք 3.5-ից մինչև 4, իրականում 3-ից 4 է, կարող եք ընտրել, նույնպես հաշվի առնելով մարդու առանձնահատկությունները։ Այստեղ 2.5-ից 4.5 է, մենք միջինը ընտրում ենք 3.5, այստեղ միջինը ընտրվում է այսա։ Բազուկը 4-ից 5 է, միջինը ընտրում ենք 4.5։ Ուղիղ ուրվապատկերը ստացվում է 5.5-ից 7.5, միջինը ընտրվում է 6.5։ Գոտկատեղի մակարդակին մենք տալիս ենք 4-ից 5, միջինը ընտրվում է 4.5։ Կոնքի մակարդակին մենք տալիս ենք 3.5-ից 5.5, միջինը ընտրվում է 4.5։ Այստեղ մենք տալիս ենք 4-ից 6, միջինը ընտրվում է 5։ Սրանք մակարդակների, այդ մակարդակները, այսինքն այդ գծերն են, որոնք արդեն կան մեջքի լայնություն, առջևի լայնություն, պրոյմայի լայնություն։ Սա ընդհանուրն է, սա ընդհանուր գոտկատեղի շրջակից է, հետևամասի և առջևից։ Ընդհանուր ի նկատի ունեմ ցանցի։ Հիմա միգուցե որոշ սկսնակ ուսանողների համար այնքան էլ պարզ չի, բայց դա մոտավորապես ահա սա է։ Մենք գծագրում ենք միշտ կես հատվածը, սրանք միջին գծեր են, դրանց մասին մենք հետո, դա վերաբերվում է ահա այս ամբողջին։ Սկզբից մենք սովորում ենք կիսաընդգրկող ուրվապատկերով։ Հաջորդ սխեման ժակետ, պիջակ, մակի կնոջ դեպքում ասում ենք ժակետ, տղամարդկանց պիջակ, սա ժակետն էր։ Դուք հետո ձեր աշխատանքներում կանադառնաք և միշտ կարող եք ինձ առաջացած հարցերը տալ։ Աբատի պարագայում մենք միանգամից կարող ենք ինքներս որոշել, թե որ լայնության ենք ուզում, դա 0-2 սանտիմետր է գոտկատեղի, սա ընդգրկող և կիսա ընդգրկողի պարագայում, ուղիղը մենք միշտ լայնացնում ենք կողքերից։ Կոնքն էլ 0-4, ստացվում է, եթե 0 է, ապա ընդգրկող է շատ, եթե նույնիսկ մինուսը ինչ-որ հավելում է, ապա ձգում է կտորի հաշվին, եթե 4-ը արդեն լայն է, 2-ը դա կիսա ընդգրկող է։ Վերարկուի պարագայում այս նյութը շատ կարևոր է, այս սխեմաները նույնպես, խնդրեի ուշադրություն դարձնեք և լավ կլինի ունենաք ձեր մոտ գրած, որ հետագայում կարողանաք տարբեր ուրվապատկերի հագուստանալ նույն բազային գծագրից։